Եվ այսպես հարգելի բարեկամներ, ուշադրություն ձեզենք ներկայացնում հրատապ տեղեկատվություն անպայման տեսանյութը դիտեք ինքև վերջ։ Ադրբեջանում Սարսափելի իրավիճակ է։ Հրատապ տեղեկատվություն անպայման դիտեք ինքև վերջ շատ կարևոր է։ Մենք նկատել ենք Ռուսաստանի Դաշնության սպառազինությունը, որը տեղակայվել է Ուկրաինայի եւ Ռուսաստանի սահմանին։ Եվ դրանից կարելի է շատ բան հասկանալ, ասել է թե ադրբեջանցի գեներալներից մեկը նկատի ունենալով այն, որ արդյոք իրենք սпасում են սոկրայնական paterazmin։ Սա ուզում էր ասել, որ հա, բա դե եթե ռուսները հանել են իրենց զենքերը, կուտակել են այդտեղ, բա պետքա լինի։ Սա արձանագրում էր, որ իրենք վախեցան այդ ամբողջ սպառազինությունը տեսնելուց, չէ՞ որ ըստ ողջ պայմանագրերի, որոնք ցավոք սրտի միայն թղթի վրա են գրված եւ չեն կատարվում, այդ ամբողջ ձորքը կարող է մտնել Հայաստան, Հայաստանի հարաբերություն եւ Հայաստանի վրա հարձակվող Ադրբեջանի ոչնչացումը 1-2 ժամվա ընթացքում կարող է լինել։ Մարտ Կերտի բնակիշները փակել են ադրբեջանական ռազմական տեխնիկայի Շարասյան ճանապարհը։ Արցախի հանրապետության Մարտակերտի շրջանի բնակիշները փակել են քարվաճար ուղևորվող ադրբեջանական ռազմական տեխնիկայի Շարասյան ճանապարհը։ Այս մասին գրում է Past Info-ն, խաղաղապահների միջամտությունը արդյունք չի տվել։ Միջադեպի վերաբերյալ տեսանյութը տարածվել է համացանցում։ Նշվում է, որ ադրբեջանցիների ռազմական տեխնիկայի միմասը վերադարձել է ելման կետ մինչև 12 տարի ազատազրկում տվյալխանը հրաཔարակեց Ռոբերտ Քոչարյանի ու Արմեն Գևորքյանի գործով մեծադրական yezakatsutyun Այսօր Երևանի Ընթանուր իրավասության դատարանի Շենգավիթի նստավայրում դատա որ Աննա Դանիբեկյանի նախագահությամբ շարունակվում է 3 միլիոն դոլար գаշարքի մեծագանքով Ռոբերտ Քոչարյանի եւ Արմեն Գևորքյանի գործով դատական նիստը։ Այսօրվա նիստի ժամանակ մեծագող դատախազ Պետրոս Պետրոսյանը ընթերցեց մեծագжаկան եզրակացությունը։ Ռոբերտ Քոչարյանին մեծագանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 311-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետով առանձնապես խոշոր չափերով շարք կստանալը, որն նախատեսում է պատասխանատվություն առանձնապես խոշոր չափերի գаշարք ստանալու համար։ Արմեն Գևորքյանին մեղադրանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 311-րդ հոդվի 4-րդ մասի 2-րդ կետով եւ 190-րդ հոդվի 3-րդ մասի առաջին կետով։ Հանցավոր ճանապարհով ստացված եկամուտները օրինականացնելը առանձնապես խոշոր չափերով։ Նախատեսված հարորեն վտանգավոր առարկների համար։ Ռոբերտ Քոչարյանին մեղադրանքի առաջադրվել այն բանի համար, որ նա հազարանոց 98 <N> թվականի ապրիլի 9-ից մինչև 2008 թվականի ապրիլի 9-ը զբաղացնելով Հայաստանի Հանրապետության նախագահի աշտոնը, աշտոնեական դիրքը օգտագործելով TSSC Armenia SP-ի միակ մասնակից եւ տնօրեն Սիլվա Համբարձումյանի օգտին գործողություններ կատարելուն նպաստելու, այն է այդ ընկերությունը տրամադրված ընդերքա օկտակար հանաձոնների շահագործման նպատակով ուսումնասիրության հատուկ լիցենզիաներով ընկերության 100% բաժնեամասը Հայաստանի Հանրապետությունում ոչ ռեզիդենտ տեղեկատվանը վաճառելու գործարքային խոշնտոտելու համար։ 2008 թվականի փետրվարին եւ մայիսին Սամվել Մայրապետյանի օժանդակությամբ նրանից ստացել է առանձնապես խոշոր չափերով 927 միլիոն դրամի համարժեք 3 միլիոն ԱՄՆ դոլար կաշառ։ Արմեն Գևորգյանը մեղադրվում է այն բանի համար, որ նա 2006 թվականի փետրվարից մինչև 2008 թվականի ապրիլի 21-ը, հանդիսանալով պետական մարմնի պաշտոնատար անձ, վերահնշել գործարքի ճերժանակներում Սամվել Հայրապետյանի օժանդակությամբ ությամբ Սիլվա Համբարձումյանից ստացել է առանձնապես խոշոր չափերով 309 միլիոն դրամին համարժեք 1 միլիոն դոլար գաշարք եւ օրինականացրել է ստացված եկամուտները նշվում է մեգադրանքի մեջ դատավոր Աննա Դանիպեկյանը հայտարարեց որ նշված հոդվածով որպես պատիժ նախատեսվում է ազատազրկում 7-ից 12 տարի ժամկետով գույքի բռնագրավում կամ առանց դրա Ռոբերտ Քոչարյանի աշտպան Հայկ Ալումյանը հայտարարեց որ մեգադրանքը ճշտ չէ իր աշխանյալի եւ աշտանական խմբի համար Ոստիկ 20 ռոպե ընդմիջում խնդրած, որpesi ցույց տան, թե մեղադրյալքի կոնկրետ որ դրույթները խախտ չեն։ Ալումյանը համոզունք հայտնեց, որ դատարանը նույնպես կգա այդ եզրակացության։ Դատարանը 20 ռոպե անոց ընդմիջում հայտարարեց։ Newthի աղբյուր Arm Times- հայտորենա Facebook-յան իրաջում գրել է։ Հայաստանում նախագահի աշխատավարձը 1 մաքսիմում 2 միլիոն դրամ է։ Քոչարյանը 1998-ից 2008-ը ինքնահرճիակ նախագահ էր։ Երբեք արթարջի ինտերվյու 10 տարի 120 ամիս ստացել է նախագահի աշխատավարձ։ Բայց եթե հաշվենք, որ մաքսիմում նա ամեն ամիս աշխատավարձ է ստացել 2 միլիոն դրամ, 4000 դոլար, ապա կստացվի, որ 120 ամսում նրա աշխատավարձը միասին կազմում է 480000 դոլար։ Բայց հաշվի առնելով, որ նրա երեխաները անչափահաս էին եւ 1998-ից 3 երեխային ծաղելը ճող հագնելը դպրոց եւ համասարան ուղարկելը բավականին ծախսատար է, իսկ կնոջ հագու կապը, տեղը պահելը եւս բավականին ծախսատար է, իսկ այն որ նախագահի ղեկավիճակ ունեցողը պարտադիր պետք է թանկ արժեք կոստյում գրեր, փող կապ, կապ կապեր եւ երբ այս ամենը գումարենք իրար, ապա ամենատեգի այդ մարդը եւս կհասկանա, որ արնվազեն այսօր Ռոբերտ Քոչարյանի ընտանիքը պետք է բավականին ծարկեր ունենար վարկեր ունենալ եւ վարկերի տոկոսները չմուծելու պատճառով բոլոր բանկերում իր ընտանիքի հետ միասին հայտնված լիներ սերսուցակում։ Բացարիուտես որ አልբանացին այսօր ոչ միայն բանկերի սերսուցակում չի հայտնվել, այլ սեփական բանկեր ունի։ Arshin Bank, Conversbank, աշխարհաաճակ բրենդային հագուստի սեփական խանութ Երևանի կենտրոնում Ստեֆանո Ռիչի, բայց նա Հայաստան գալու ժամանակ սեփական կատու ու չուներ որ նույնիսկ հետույքից հုတ်քaşեր։ Ոչ մի բիզնես եւ ալիեկամտի աղբյուրчуներ երեխաներն էլ անչափահաս էին, որ այդ ժամանակ բիզնեսով զբաղվեին։ Իսկ አልբանացին էլ նախագահի կարխավիճակում չէր կարող ժամանակ ունենալ, որ բիզնեսով զբաղվեր։ Իսկ երբ նա երեխաները չափահաս դարձան, նա արդեն դոլարով մի քանի 100 միլիոն դոլար ուներ։ Հայաստանում բազմաթիվ գործարարներ եւ պետական պաշտոնյաներ անհետ կորան։ Ինքնասպան եղան, զուխարաններում մահացան, իսկ ժողովուրդը փողոցներում ոստիկանների ոտքի տակ տրොරվում էին։ Ով էլ չէր տրොරվում, արտագաղթվում էր, բայց ալբանացին օր-օրի որ միլիոններ էր դիզում։ Ճամաններ էր, որ Բաղրամյան 26-երգնում։ Բանակը զինելու փոխարեն շվեյցարական բանկերում ալբանացու հաշիվներ էր զինվում։ Ծագը բանով բանակային զինվորական կոչում ունեցող Տուշոնկեկը գեներալի կոչուներ էին ստանում եւ բանակը թալանելով, ահրանիկներ վարձելով երկրի ժողովրդից էին պաշտպանվում։ Հայաստանում, եթե չեմ սխալվում, Միակ գեներալը կոմանդոսներ, ով երկրի ներսում առանց ահրանիկեր շրջում, քանզինագիտ էր, որ իր düşնամին սահմանի մյուս կողմն է, իսկ երկրի ներսում նա վախենալու ոչինչ չուներ եւ իր ժողովրդի զինվորներ ու այսուր አልբանացին երբ դարձել է քոչարյան դատանում ասում է ես ինչ եմ արել ՆԱՏՕ-ն իր հրամանատարներին հանձնարարել է հaraf arevelyan թևում մարտական խմբերի տեղակայման դետալներ մշակել։ ՆԱՏՕ-ն իր հրամանատարներին հանձնարարել է հaraf arevelyan թևում մարտական խմբերի տեղակայման դետալներ մշակել՝ պատասխան Ուկրաինայի ի սահմանների մոտ Ռուսաստանի ռազմական ուժի կուտակումների, ասել է գլխավոր քարտուղար Յենս Թոլտենբերգը։ Այս մասին հայտնում է Reuters-ը բարերականը։ Նախարարները որոշել են զսմման եւ պաշտպանության հարցում ՆԱՏՕ-ի գործողությունների հետագա համրաբնման տարբերակներ մշակել։ Այդ թվում դիտարկել կենտրոնական, արևելյան եւ հարավարևելյան Եվրոպայում ՆԱՏՕ-ի նոր մարտական խմբերի ստեղծման հարցը։ Ասալե Թոլթենբերգը մեժ ռազմական հրամանատարությունն այժմ կը մշակի դետալները եւ մեխանի շփաթվանցակում կզեկուցի հավելել նա։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան կարծում որ մեծ Բրիտանիայի ԱԳ նախարար លիզ Ստրասը պետք է ներողություն խնդրի Ուկրաինայի դեմ Ռուսաստանի հնարավոր ագրեսիայի վերաբերալ իր հայտարարությունների համար։ Ինչպես փոխանցում է Արմենպրեսը, այս մասին Զախարովան խոսել է լրագրողների հետ ճępազրույցի ժամանակ։ Բրիտանիայի ԱԳՆ-ի ղեկավարը պարտավոր է ներողություն խնդրել սուտ տարածելու համար եւ պարտավոր է ներողություն խնդրել Ռուսաստանի Ուկրաինայի ու Բրիտանիայի ճղովուրտների առաջ ինչպես նաև այն զԼՄների, ովքեր նրա հայտարարությունը որպես ճշմարտություն ընդունեցին, ասել է Զախարովան։